Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ հազարից մեկ եմ դիմում ուղիղ կապի դուրս գալի այս միջոցին, որովհետև նախ մի քիչ սիրահար չեմ, հետո միշտ ժամանակ չի լինում, բայց քանի որ այս քանի օրերին պտտվում է ինֆորմացիա, ավելի շուտ ֆեյք ինֆորմացիաներ, եւ որոնցից մեկը ավելի շատ տարածում գտավ, հա, դա Woman Հայուհի, իբրև թե, հա, Woman Հայուհի Դիանա Մարտիրոսյանի երեք ադրբեջանցիներին ծեծելն է Մոսկվայում, եւ այդ ֆեյք նյուզի, այսպես ասած, սերիաները հերթով հորոխպորտ տղա հայտնվեց, եւ այլն, այս պահին մեզ միանում է Մարտիրոսյանը, ում նկարները ճանասիրաբար տարածում եք, ով ընդհանրապես կապ չունի այս ամենի հետ, եւ առհասարակ այդպիսի դեպք չի եղել, սա հորինված ինչ-որ կերպար է, որի, այսպես ասած, արմատները կփորձենք հիմա հասկանալ, որտեղից են գալիս։ Ողջույն Դիանա։ Ողջույն, ողջույն։ Ինչպես եք, ինչպես է ձեր աստղային տրամադրությունը, չէ՞ որ մոտ օրերս դուք դարձել եք մեր, այսպես ասած, հայության մի հատ մեծ սիմվոլ։ Հակասական, իհարկե, իհարկե շատ մեծ ծավալուն թեմա է այս ամեն ինչը, այստեղ որպես լրագրող նաև ասեմ, որ կա իհարկե մեդիագրագիտության թեմա, որպես ես չհասցեցի հետևորդներին զգուշացնել, որ շատ լավ է, որ Դիանան լրագրող է մասնագիտությամբ, կինոքննադատ լրագրողը, եւ հասկանալով է մտնում, թե ինչ է կատարվել հա այս ընթացքում իր շուրջ, ու ինչ հենց իր նկարներն են պատտվել, որովհետեւ Դիանա Մարտիրոսյան անունն ազգանունով, երբ որ որոնում է տալիս, այդ անուն ազգանների մեջ ամենա տոպվի edge-ը իրենն է, եւ այդ իսկ պատճառով նա դարձավ ինչ-որ չափով այս fake news-ի զոհը։ Բացի դրանից իմ profile pic-ը Facebook-ի, իմ ամառային լուսանկարն է Օդեսայի կինոփառատոնից։ Ես Օդեսայի կինոփառատոնում եմ, ես մի շորով եմ, որտեղ երևում այմ դաջվածքը, որ Մայր Հայաստան դաջվածք ունեմ ես։ Իմ արմունքին հիմա ուղղակի երկարաթև շորով եմ չի երևում։ Ու ինձ թվում է Մայր Հայաստանն էլ որպես հայրենասիրության խորհրդանիշ, որոշ չափով մարդկանց ոգևորում է, ես հասկանում եմ, որ նման ֆոտոները, նման կոնտենտը view-ը բերում, մարդկանց like-ը բերում, view-ը բերում։ Ես չգիտեմ ինչ է կատարվել Մոսկվայում, ես չգիտեմ իրոք նման դեպք տեղի ունեցել թե ոչ, բայց իմ լուսանկարն է մեկել ինչ որ Rachel Carranza, հա, որը kickboxing-ի չեմպիոն է, կամ չեմպիոն չի։ Կամ ձեր լուսանկարն է պատտվում, կամ Rachel-ը։ Ու մենք նման չենք իրականում, բայց հասկանում եմ, ինչ որ գտնում են աղջիկներ, որոնք կարող էին լինել, հա, արտաքնապես, ես հայ եմ, բնականաբար արտաքնապես այդ որոշ իմաստով չգիտեմ, չնայած կարծում եմ, որ մի քիչ ամեն դեպքում մարտիկները ուրիշ կազմվածք ունեն։ Չգիտեմ, ինչքանով իմ մարմինը պատրաստ նման ֆիզիկական հերոսություն ասեմ, թե ակտիվություն ասեմ, բայց դես Մարիամ ջան, դրանից հետո արդեն միտքը առաջանում գնալ զբաղվել ինչ որ սպորտաձևով կամ բոքսով, որովհետև մտածում ես ամենտեղ քո նկարն է, ու մեր հարևանները գուցե քեզ մի օր Մոսկվայում կամ Կիևում կամ Թիֆլիսում, իսկ ես շատ եմ ճամփորդում, մի օր քեզ տեսնեն, քո դաշված կճանաչեն կամ դեմքով քեզ ճանաչեն, ասեն, «Էս է աղջիկն է», ու չգիտես ով ինչ կանի, չգիտես ով ինչ ռեակցիա կտա, կամ մարդիկ, որոնք այդքան էլ ադեկվատ չեն, բոլոր ազգերի մեջ կան այդպես մարդիկ, ու անհատ եթե կա կոնֆլիկտային պատմություն, ինչպես մեր եւ այդ ազգի միջեւ, հասկանալի է, որ ինչ ասես կարող է լինել։ Հա, Դիանա ջան, ես դրանով ուզում եմ նշել, որ այս վտանգի մեջ կգտնեք ոչ միայն դուք, հա, մենք իհարկե սա որպես ինչ որ հավանական մաքսիմում ծայրահեղ եւ ինչ որ չափով մի 1-2% տարբեր գոյություն ունեցող տարբերակին դիտարկում, բայց այս մեդիա պրոսի հեղինակները չհասկանալով կամ միգուցե հասկանալով եւ թքած ունենալով այս ամենի հետևանքի վրա, թե ձեր անձի շուրջ, հա, որ կարող է լինել թե ցանկացած մի այլ հայու շուրջ, որ կարող է լինել թե Մոսկվայում, թե այլ երկրում, որովհետեւ իհարկե
մենք ոչ մեկը սապահովագրված չենք ինչ որ մի խմած ադրբեջանցի տեսնելու մեջ։ Իհարկե ես նույնիսկ ինչպես հարցազրույցներումս նախկինում նշել եմ, չեմ բացառում այդ կերպարը, որը որ հորինեցին, այսպես մեծարեցին, ուրախացան եւ անհասկանալի է սրա նպատակը ո՞րն էր, շեղումներ մի շարք այլ հարցերից, որը այս օրերին պիտի լիներ եւ հատկանշական է, որ նախորդ տարի այս օրերին մենք լսում էինք հաղթելու ենք սկզբունքը, լոզունգը եւ կորցրեցինք Շուշին, հիմա մեզ ինչ որ նոր մեդիա բան են, հա, ուզում կերակրել դրանով, անհասկանալի է թե ինչ հետևանքներ սա կգրի եւ ինչից են ուշադրությունը շեղում կամ հետագա ինչ քայլերն են ադրբեջանցիների փորձում սրանով արդարացնել, որտեղ փաստացի մենք ինչ որ մեսիջ ենք տվել ու հետագայում ինչ որ մի քայլի սա նախապես արդարացնելու փորձ է եւ ցավալին այն է, որ եթե նախկինում այդ պերֆեկտիվի աուդիտորիան շոր հատուկ ֆիքսված մարտիկ էին այս պարագայում եւ մի շարք մեդիաներ, որոնք իմ կողմից շատ հարգված են եղել, հիմա էլ են հարգված, ուղղակի առաջին անգամ է, որ իրենց այդ առնչվելով ես տեսնում եմ ֆեյք նյուզ են վերցում եւ արտատպում մի շարք մասնակիցներ, փորձագետներ, նախկին պատգամավորներ, ովքեր որ ամբողջովին հայտարարություններ էին անում, թե մեծ կապեր ունեն Ռուսաստանում, իրենք սկսեցին այս հիմա ինֆորմացիան հաստատել եւ հիմա ինֆորմացիան այդ հեղինակները սկսեցին դրա ոնց որ հերթական սերիաները տպել եւ որ ինչ որ գույություն ունի հորեղբոր տղա, որը կապվել է Woman Misami հետ, հետո ինչ որ բիզնեսմեն է գտնվել, որին սիրո խոստովանություններ էին անում, հետո ձեզ պարզվում է հրավիրել է Պուտինը իր տուն, Ալեգրովան, Ալեգրովանը պաշտպանություն վերցրել եւ այլն եւ այլն, այսինքն շատ ավելի տխուր է տեսնել, որ ազգը այն կներեկված էս բառը պիտի օգտագործեմ դեգրադացման մեջ է, որ հավատում նման բաների։ Դե գիտես Մարիամ ջան, մենք գտնվում ենք հոգեպես եւ էմոցիոնալ հուզական տեսանկյունից այնպիսի վիճակում այս մի տարին, հա, մի տարի կլինի, որ ազգին, հայաստանցիներին, թե ոչ միայն, հա, Հայաստանի բնակիչներին, առհասարակ հայաստանցի հայերին ամբողջ աշխարհի պետք է որոշ իմաստով քաջալերում, պետք է Диана, можешь стать самбисткой? Да, я попытаюсь. Попытаюсь какие-то навыки. У тебя просто уже выхода другого нет. Тебе нужно. А, я так говорю, я имачалец гитес. Ага, я асмей вот има карчуваки я зарапакен, а ти мен има нэнс хузакан вичаком ենք գտնվում, որ մենք բնականաբար հերոսներ են պետք եւ ես որպես կինոքննադատաս եմ, ցանկացած սյուժեյում պետք են ցանկացած ֆիլմերի, բոլոր ֆիլմերին, բոլոր գրքերին, բոլոր ստեղծագործություններին պետք են հերոսներ, կապչունի դու հայ ես, իռլանդացի ես, թե շվեցարացի, բոլորին պետք են հերոսներ։ Ես մի քիչ ուրախ եմ, եթե ես չգիտեմ, ես ֆեմինիստական լավ իմաստով խնդրում եմ, ոչ ռադիկալ ֆեմինիստական, ինչի՞ որ կինը, այո, հայ կինը, մենք ունեցել ենք նախադեպեր, մենք ունեցել ենք մեր պատմության մեջ եւ միջնադարում եւ նախնադարում եւ 90-ականներին, հա, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ունեցել ենք նախադեպեր, կանայք, որոնք շատ ուժեղ են եղել, որոնք ոգեշնչել են, որոնք պաշտպանել են, որոնք անվախ են եղել, եթե այստեղ իհարկե fake-ը իմ մասն է fake, իմ ֆոտոն, ես կապչունեմ, ես Մոսկվայում չեմ ապրում, բայց եթե դու կարաս ինչ-որ մարդկանց ոգեշնչես, դա լավ է, բայց ժողովուրդ դա միֆ է, եկեք փորձենք միֆից գալ իրականության եւ ամեն ինչը այն ինչ որ մենք տենչում ենք, ինչը երազում ենք, դարձնենք իրականություն եւ միֆերի հետեւից չընկնենք։ Բայց եթե լուրջ եմ ասում, եթե արդեն իստվում է մեզ անցած տարվանից իստվում է հայ աղջիկներին, հայկանանց առհասարակ պետք է սովորել եւ գրակել եւ որոշակի ինչ որ հմտություններ, մեզ չեր խանգարի առհասարակ պատերազմող երկրներում ապրող ինքնաբոլոր քաղաքացիներին, որոշ իմաստով պետք է այս ուղակի եմ ասում, ուղակի մեր ինքնապաշտպանության համար, դա ագրեսիայի կոչ չի, քաղցի, ուղակի մենք որ մենք մեզ կարողանանք պաշտպանել, բայց դա ոչ ագրեսիվ չպիտի լինի, մենք չպիտի ագրեսիայով հարց լուծենք ու չգիտեմ ինչ որ մեկին գիտեք ինձ թվում է, ես ուղղակի մի բան եմ մտածում, առաջին օրը որ եղա, իհարկե ծիծաղում ես, բայց մարդիկ, որոնք ինձ անձամբ ճանաչում են, գիտեն, որ ես Երևանցի եմ, ես Երևանում եմ ապրում, ես զբաղվում եմ մշակութային լրագրությամբ, կինոյով աշխատում եմ, չգիտեմ, ոսկե ծիրան կինոփառատոն եւ այլն եւ այլն, բայց իրանք մտնում են Facebook, տեսնում են իմ ֆոտոն, իմ Վարշավիրը օրինակ, հա, մտնում է Facebook, տեսնում է 80 տեղից իմ ֆոտոն, ինչ որ 50 անց կինա, չգիտի ինչ է քաղաքական տեխնոլոգիան, չգիտի ինչ է սեֆ պիարը, ինքը մտնում ասում է Ջինուլի երբ գնաց Մոսկվա, այս ինչ թեմաների մեջ է, մարդիկ, որոնք ես անգամ, մարդիկ, որոնք ես անձամբ գիտեն,
Էշանում են շատերը, որոնք չեն հասկանում սկզբից, հա ինչ է կատարվում, տարիքով մարդիկ, որոնք իմ քո նման այդ ամեն ինչի մեջ էս քան խորացած չեն, էլի, այսինքն մենք այդ խնդիրը ունենք մարդկանց միտով ինչ որ թեթև, հա, այդ կրթել ասեմ կամ սովորեցնել ասեմ, ժողովուրդ, եթե իմ Facebook-ն է, մտեք նայեք, ես 90 հիվ եմ, ես ավարտել եմ, չգիտեմ, Սլավոնական, հա, համալսարանի իմ Արագյան թատերական ինստիտուտը, մենք նայեք, ես ինչու եմ զբաղվում, որտեղ եմ աշխատում, նայեք իմ տվյալները, բաց ամեն ինչ դրված է Facebook-ում, այսինքն հետևաբար այս մարդը զբաղվում է ուրիշ ոլորտով, ուրիշ տեղա, ուրիշ բաներով է զբաղվում, Երևանն էլ փոքր է, շատ հեշտ կարելի է իմանալ, ով ինչ մասնագիտության տեր մարդ է, էլի, այսինքն Մարիամ ջան, տպավորություն կա, որ դիտավորյալ է արվում, գիտեն, որ օրինակ ես կան էջեր գրել եմ ժողովուրդ, ջնջեք իմ նկարը, ես կապ չունեմ այդ պատմության հետ, մարդիկ միևնույնը չեն ջնջում իմ նկարը, ինչ մտածես դրանից հետո? Ես հետ էի ուզում հարցնել, ձեզ նամակներ են գրել, կարծում եմ պատասխանել եք, գոնե ձեզ անձամբ հավատացել են, որովհետև ինձ չեն հավատում, մեծ մասին ես չեմ կարող ֆիզիկապես ուղղակի օրը տենց մի 400 նամակի պատասխանել, բայց առաջին երկու օրը լիքը նամակի պատասխանել են, ու էլ ինստայով ստորի էի գցել գործի հետ կապված, սկզբում ասեցի, որ ժողովուրդ ես չեմ, հիմա անցնեմ իմ գործին, գործով բան պետք է ասեմ, ու ինձ reply են անում, ասում են, հա, ոստիկանները քո հետևից են ընկել, դրա համար ասում ես, որ դու չես։ Ինձ էլ ինչ-որ մեկնաբանություններում մեղադրում էին նրա մեջ, որ միգուցե մի քանի վարկածներ կան, որ միգուցե տենց ինչ-որ հատուկ պատվեր եմ իրականացնում, թե Հայաստանի իշխանություններն են սրա համար մեծ ապտակ ստացել և ինձ խնդրել են, որ այս պատմությունը այսպես չեղարկեմ, կամ Ռուսաստանի իշխանությունը ինձ խնդրել այս պատմությունը սառեցնեմ, որտեղ սրա հետևում ես իմ ինչ կա և այլն, այն որ սրա հետևում լիքը բան կա, ուսանորդ Իրանային պատերազմի հրահրելու փորձ է, ես սրանում համոզված եմ, ու ցավոք սրտի նախկինում միշտ այսպիսի պրովոկացիոն բաները մենք ստացել ենք հենց Բաքվից, ադրբեջանցիներից, հենց ադրբեջանցիներն են այս ամեն ինչը արել, ու ասել, որ իրենք երբեք տենց ինչ-որ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ այս պատմությունով իրենց ստորացնում է, այդ այդպես չի, ես իմ կյանքում դեպք եմ ունեցել, որ 2017 թվականին, երբ որ մենք Բաքում ունեցանք, դեպ COVID-ից առաջ, երբ որ միջազգային հավաքներ էր լինում Մոսկվայում, անդադ Բաքումը հայկական և ադրբեջանական կալոնաների, դիլիգացիաների միջև եղել է, ու ես դեպք եմ ունեցել, որ իմ վրա գնացել է բողոքել է Ադրբեջանի համայնքի նախագահ, որ ես իրան անձամբ սպառնում եմ եւ ինքն ինձ բախվում, այսինքն սա իրանց համար ինչ-որ տենց նվաստացուցիչ բան չի, կարևորը որ իրենց հավատան ու մեր դեմ ինչ-որ գործընթաց սկսվի իրավական առումով, ու երբ որ մենք Ծիրանի պատերազմը եւ պատերազմի ընթացքը փորձել ենք մեր ազգի ներկայացուցիչները այստեղ փորձել են իրենց ավելի կարգապահ եւ ռուսական կորեկներին համապատասխան դրսեւորել, եւ մենք այդ ամեն տեսակի կարգազանցությունները դրել ենք իրենց ուսերին, հիմա գալիս է մի ինֆորմացիա, պատտվում է, տարածում է, որը փչացնում է այն ամեն ինչ, որ մենք նախկինում արել ենք, հա, այն որ մեր ազգի ներկայացուցիչները դուրս են եկել ցույց անելու, ինչ որ զանգվածային անկարգություններ չեն հրահրել եւ այլն, բանը այս ամեն ինչը մի հատ ինֆորմացիայով մենք ուղղակի կի փչում դնում ենք միքոմ եւ ես ցույց եմ տալիս հակահարված անելու արդարացնելու, ու նաեւ ուզում եմ ասեմ, որ 2018 թվականին մենք այդպիսի դեպք ունեցել ենք, մեր աղջիկներից մեկը Արմինե անունով մի ադրբեջանցու քիթեր կոտրել, այդպես վանել է եղել, ու չի բացառվում, հա, Դիանա նման չի բացառվում, իհարկե, հայտնի չի բացառվում, բայց որ այս ուղղակի նայեք խնդիրը ինքնուրույն ինչի որ անհնարան նման դեպքի, իհարկե հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, բայց խնդրում ենք մարդկանց ուղղակի ավելի սթափ, ավելի հասուն լինել, այսինքն եթե տարածվում է լուսանկար, երկու աղջիկ են, ասենք կարելի է մի քիչ վերլուծել այդ աղջիկները ֆիզիկապես ինչքանեն համապատասխանում այդ մասնագիտությանը, համեմատել օրինակ իմ ֆոտոն ու այդ մյուս Ռեյչելի ֆոտոն, կամ իմ ֆոտոյում իմ ֆոտոն իմ Facebook-ի profile ֆոտոն է, ես ունեմ, չգիտեմ, հազարավոր follower-ներ Facebook-ում եւ Instagram-ում եւ շատ ընկերներ ունեմ, եթե Երևանում հարցնես Դիանա Մարտիրոսյանը կինոքննադատողը, ինչ որ չգիտեմ, երրորդ մարդը կամ չորրորդ մարդը կասի իմ ոլորտից կամ կինոյի ոլորտից կամ մեդիայի ոլորտից, դժվար չի ինձ գտնել, հասկանում ես, գուցե Մոսկվայում հեշտ է նման բան, ինչ որ նման խնդիրները, հա, միլիոնանոց քաղաք է, մեգապոլիս է, հասկանալի է, բայց Երևանում բոլորը բոլորին գիտեն, կամ եթե չգիտեն, մի ժամից կիմանան ինքը ով է, այսինքն երբ դու Երևանում ես քո ֆոտոյով ու բոլորը գիտեն, որ դու Երևանում ապրող մարդ ես, ու այդ ու դու ուրիշ ոլորտի մարդ ես, ու քո ֆոտոն կիրառվում է, օգտագործվում է հազարավոր էջեր, հազարավոր լայքեր, ասում ժողովուրդ չէ հանեք ու չի հանվում, դա
Շատ չես հասկանում, որ ինչի համար։ Ու դա ինձ որոշ չափով թիրախավորում են։ Ինձ որոշ չափով համտեղ կա, չգիտեմ, ինչ որ լավ կողմ, ճակերտավոր լավ, ասենք, ոնց ասենք, չգիտեմ, հերոսական կողմ, հա, որը միֆի հիման վրա ինչ որ հերոսացրել են ինձ։ Բայց դա նաև ունի, ասում, обратная сторона медали, հա, եթե Конечно. И сейчас բոլորը կասեն կխոսեն ուրախանան, ինչ որ նաև տարբերակներ գիտեմ, որ Դիանայի կենացն է խմում, ոչ գիտեմ, ձեր Ռիչելի կենացն է խմում, բան ու լիքը adekvat մարդիկ ու միցի է շեի սպասում, դեռ այսօր ինձ ասում էին, որ ոնց դա իրական չի, բայց ոնց ու մեծ տեխնոլոգիաներ պետք չի, հա, դիրապետել, էլեմենտար ես այդ նկարը, որը որ պատտվում էր ձեր նկարից բացի, հա, այդ մյուսի, ուղղակի Yandex.com Պորիսկեսանում դուրս է գալիս, ով է այդ աղջիկը, որտեղ այդ նկարները կա եւ այլն, հա, ինչ որ sense էլեմենտար մեդիա գրագիտությունն է եւ այլն, բայց ի՞նչն է հետաքրքիրը, որ այդ սուտը այնքան քաղցրել, որ անգամ մարդիկ sense ինչը վերջի 1% մի գրյամ շանս ունենալով փորձում էին հավատալ եւ հիմա հանրային, եթե չեմ սխալվում, Արամ ջան, հանրային հեռուստաընկերության ես ինքս չեմ տեսել, ինձ փոխանցել են, ես չեմ ստուգել։ Հանրային հեռուստաընկերությամբ գնացել է այդ լուրը, թե՞ չէ, առանց ինձ ֆոտոյի, ուղղակի։ Ինչքանը որ ես էլ անկեղծ շատ զբաղված էի, չեմ փորձել այդ ամբողջը, չեմ հասցրել, հա, վերահսկել նայել, մենակ հասցրել եմ ռուսական կողմի հետ կապը պահել եւ իմանալ, որ այդպեսի բան չկա եւ չի եղել։ Մի հղում ինձ ուղարկեցին, որտեղ ինչ որ մի լրատվական հեռուստա ալիք, այդպեսի բան, հա, եթերում ասել է, բայց իմ տեսածը հանրային հեռուստաընկերությունը չէ։ Եվ ռուսանք հանրային հեռուստաընկերությունը նման բան չի արել, բայց այն որ դա հասել է եթերներ, հասել է մի շարք լուրջ կայքերի եւ այլն, դա փաստ է եւ այս մեդիա վբրոսը փորձեր նաեւ հայկական մեդիան ինչ որտեղ արժե զրկելու, իջեցնելու ու ոչնչացնելու, որովհետեւ անմիջապես այդ ինֆորմացիայից հետո ադրբեջանական մի շարք Telegram-ներ սկսեցին պատտել, որ մեր հարևանները վերջնական խփնվել են, մենք մի քիչ շատ ժամանակ ենք իրենց վրա ծախսում, հա, տեսեք, թե մի հիմար հորինած ինֆորմացիայի վրա ոնց են ուրախանում եւ այլն եւ այլն։ Ու ցավում եմ, որ ինչ որտեղ է սա ամեն ինչ իրականությունը, ու մենք հասել ենք այն կարգավիճակին, որ նման fake news-ը կարողանում է մարդուն այսքան ուրախացնել եւ դու ուղղակի չես կարողում հետ վերել իրան իրականություն։ Այն ինչ որ հիմա մենք ծերե ճանաչան անում ենք, այդ արդարության հետքերով գնալնա, որը հիմա պահանջված չի, հիմա շատ ավելի կկուզեին, որ մենք էլ միանայինք այդ քարոզչությանը, ասենք, հա, դա այդպիսի բան գոյություն ունի, ինչպես որ այդ միֆի հորինողը ինձ առաջարկում էր իմ անունն էլ գրել, որ ես հետաքրքրված եմ, ուզում եմ օգնել եւ այլն, բան, այսինքն դրանով իսկ փորձանելով ինձ լրացնել, որովհետեւ այդ բայդրությամբ եւ մեծ հաշվով հիմա էլ մենք ենք խոսում դրա մասին, որ սա իրական դեպք չէ, որ ծես Մարեմ ջան, ես անկեղծ չգիտեմ դա, ես չգիտեմ իրականը, թե չէ, ես 100% ասում եմ, որ միջև ձեռից չբռնես, չգիտես։ Ես դու նայ, ասում ես, որ դու ստուգել ես, բայց ես Երևանում նստած չգիտեմ դա իրականը, թե չէ, ասում ես դժվար է ձևակերպեմ։ Մենք գիտենք, որ հաստատ դու ես, մենք գիտենք, որ հաստատ այն նկարը չի, որը պատտվում է, որտեղ դա Ամերիկուհի Ռիչարդն է, եւ ես ունեմ մեկը ինքն է, այո, այո։ Եվ ես ունեմ տեղեկություն ռուսական իրավապահ մարմիններից, որ նման դեպք արձանագրված չի։ Եվ իսկ կարող է իրենք այդ կոծկում են, հնարավոր է, որ ռուս ոստիկանները կոծկում են։ Չգիտեմ, բացառվում է, որպեսզի ինչ որ մի հայ, հայուհի, ինչ որ մի ադրբեջանցու երկար նայեր, թարս նայեր, չգիտեմ ինչ աներ, եւ այդքանից հետո չգնային, չլացեին, չգորային մի շարք տեղերում, քրեական գործեր չհարուցեին, եւ եթե այն հաղորդակցության մեջ որտեղ ասվում է, որ տեղափոխվել է դիվանդանոց, մեկի վիճակը միջին ծանրության է, երկուսին դուրս են գրել եւ այլն, բացառվում է, որպեսզի նման ես ուղղակի բոլոր վարիանտները փորձում եմ որպես մարդ ուղղակի ու նաեւ մենք այս մասին խոսենք, որպեսզի մեր հետևորդներին է պարզ լինի, ինչի եմ ես այդքան վստահ, որ նմանատիպ դեպք չի եղել, բացառվում է, որպեսզի այս ինֆորմացիան չլիներ թե ռուսական լրատվական լուրջ ալիքներում, ոչ թե հերթական ինչ-որ fake-ովի, որոնց դոմենները գտնվում են էլի Հայաստանում կամ միգուցե Բաքվում, ինֆորմացիան չկար ոստիկանությունում, ինֆորմացիան չկար
միջանձնյա միջազգային այդ վարչությունում, որոնք որ զբաղվում են, եւ առհասարակ Ռուսաստանում նորից փորձ հրահրել այդ միջազգային խնդիրը, որը եղավ 2020 թվականին պատերազմից առաջ, եւ մենք ամիսներ շարունակ ուղղակի փորձում ենք այդ կանխել եւ որպեսզի դա չկրկնվի, հա, այսպիսի մի փոքր փորձի դեպքում անգամ, եւ նաեւ չեմ, եթե վերլուծենք այն ինֆորմացիան, որը ասվում է Դիանան դուրս էր եկել իր մարզասրահի, ասենք ինչ մարզասրահ, ինչ բան, Մոսկվայում լոկդաունն է, ոչ մի բան չի աշխատում բացի մթերային խանութներից եւ ապտեկաներից, անգամ պրոֆեսիոնալ մարզասրահները, հա, կապչունի ինչ մարզասրահ, ոչ ոչինչ չի աշխատում Մոսկվայում, եւ արդեն ի սկզբանե առաջին նախադասությունից հասկանանք, որ մենք գործ ունենք fake news-ի հետ, դուրս էր եկել, չկա ոչ մի կոնկրետություն մետրոյի շրջակա տարածքներից մեկում, որ մետրոյ, հա, մենք չենք ասում հասեն ու տուն, ասեք որ մետրոյ, որ տարածքում, Մոսկվան այնքան մեծ է, որ եթե հնարավոր չէ, դեռ Մոսկվայում այսպիսի բան է եղել, հա, եթե մի փոքր կոնկրետություն լիներ, ես էս ամեն ինչի հորինողի ի սկզբանե ներվերս խնայելով փորձեցի կապացնեմ եւ այսպես համոզեմ, որ իբրև թե ուզում եմ օգնեմ, բայց ի սկզբանե հասկանում էի, որ սա fake է, եւ առաջին ռեակցիան, որ հա, թողենք թե մարդիկ ուրախանան սրանով, ոգևորվեն, ոգե կոչվեն, բայց երբ որ շարունակությունը տեսա, այն որ ասում է շատ ավելի տխուր էր ու կարիք կար սրա դեմը առնելու, եւ երբ որ ես այդ երիտասարդի հետ խոսում էի, ով եկել էր հաստատելու օթում կախված այս միֆը, որ իբրև թե կապ է հաստատել օրիղ որ տղայի հետ, ու մանը կարեն է, ով իրավա բան է, ամեն ինչ իրանք լավ տիրապետում են, այսպես քողարկում են, ծածկում են, ես են անում, են անում, ես չգիտեմ, գումարի կարիք չունեն, օգնության կարիք չունեն, այսինքն ի սկզբանե պարզ էր դառնում, որ սա եւս ինֆորմացիա է, ոչինչի մասին ինֆորմացիա է, եւ հերթական անգամ աբստրակտ, հա, ոչխարի տեղ դնելու նպատակ մարդկաց, որպեսզի ինչ որ մի չափաբաժին այսպես կորմ կերակրեն եւ ասեն, հա, դուք այդ միֆով ապրեք, մենք էլ ընդ էլ ինչ ենք անում, դուք ստեղ ուրախացեք, ոգևորվեք, որ վաղը մի հատ ինչ-որ նոր պարտություն եւ բան լինի, դուք դրանց շատ տրավմա չապրեք կամ բան անեք, էլի, կամ այսպես ասած փորձեր աուդիտորիա հավաքելու, որովհետեւ անմիջապես դրանից մի քանի օր առաջ նույն խումբը, նույն մարդը, ասեմ, ասես նույն հիմարների խումբը, անգամ այսպես կարող եմ ասել, տարածել էր ինֆորմացիա, որ Ռամիլ Սաֆարովին Մոսկվայում երկու մարդիկ են ծեծել, Ռամիլ Սաֆարովի մուտքը արգելված է Ռուսաստանում։ Ի սկզբանե չէր կարող ինքը Մոսկվայում գտնվել։ Հետո տարածվեց ինֆորմացիա, որ լապովի վրա շիշը շփոթել։ Այսինքն սրանք փորձեր են անդորը խանգարելու հայկական համայնքի Մոսկվայում, ու նաև արդեն սկսելու հայ-ռուսական հարաբերությունների մեջ խմորումներ, նոր բաներ ստեղծելու, թե ուր է ստանում, որտեղից է գալի այս պատվերը, թե սա ինչ-որ մի ուծե հիմարություն է, գիտես, ինչ-որ մեկը հիմարություն է անում, ձնագնդի նման, ձնագնդի էֆեկտի նման, ասենց մեծանում է, ուծե ինչ-որ մեկը իբր լավ բան է ուզում անի, հա, մարդկանց ոգևորի, հա, կարող է տենց է նաև, չէ, չես կարծում։ Ես լինելով մասնագիտությամբ քաղաքագետ ու զբաղվելով հայ-ռուսական հարաբերություններով, իմ առաջին ռեակցիան էր, որ սա արվում է ուղղակի Մոսկվայի հայության ուշադրությունը գրավելու եւ հետագայում նրանց կլիենտ դիտարկելու համար, բայց մի փոքր ավելի խորանալով, ուսումնասիրելով, շփվելով, հա, այդ մարդու հետ, տխուր շփում ունենալով, ես հասկանում եմ, որ չէ, այստեղ կա ինչ-որ մի պատվիրատու, որտեղից է սրա ոդքերը գալիս, դերևս, հա, ընթացքի մեջ ենք, պարզում ենք, անգամ ասեմ, որ չեմ բացառում, բացարձակապես չեմ բացառում, եւ որոշակի համոզմունք ունեմ, որ սրա պատվիրատուները կարող են լինել հենց Բաքվից, հիմա թե որովից է հայ պաշտոնյայի միջոցով են, հա, այդ ամեն ինչը անում, թե անմիջապես են այդ երիտասարդին գնել եւ այլն, սա դեռևս չգիտեմ, բայց ինչքան էլ որ փորձեր են արվում ինձ հլեղեցնելու, այնտեղ չգիտեմ, սահմանյա փակելու, ես անելու, այն անելու, խնդրելու, որ չզբաղվեմ սրանով, ու նաեւ ինչ որտեղ ինձ դեմ գնալու, որ հայկական շահն եմ պաշտպանում, թե ադրբեջանական, եւ եթե անգամ սա fake news է, լավ, համո fake news է, եւ ինչի՞ եմ ես սրա դեմ պայքարում, ես չնայած այդ ամեն ինչին, ես իհարկե անպայման փորձելու եմ եւ հասկանալու եմ ամբողջ սխեման, որտեղից է գալի, պատվիրատույով, մեխանիզմներով եւ
նաև ասեմ, որ որոշ չափով դուրս եմ գալիս նրա վրա, որ տարիներ շարունակ փնտրում ենք, թե ովքեր են Perfect TV-ի հետևում կանգնած, The Great Armenia, Edge-երի հետևում կանգնած եւ այլն, այդ հիմնական հիմար վերնագրերով լուրերը, որ հրապարակվում են, կարծում եմ դուք եք տեսել, ու ըստ երևույթի այս բոլորը մեկ օֆիսում է արվում եւ սա բոլորը մեկ fake-ային օֆիս է եւ դա այդ մարդիկ այս պահին իրենց, այսպես ասած, բավականին լավ մատնում են, թե վախի զգացողությունից, թե պանիկայից, թե այսպես ասած անսպասելիությունից, որ այսպես հեշտ բացահայտվելու են, այս ամենով հանդեպ ենք բացահայտում են իրենց բոլոր գործունեությունները եւ էջերը։ Ինչևէ, մեր չեմ երկար կարող եմ խոսել իհարկե, ուղղակի ես ցավոք Չարաշահի մարդկոցս շատ ունի զարյադասվածը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք հանդիպեցինք եւ զրուցեցինք, եւ ես ինչ որ չափով գուցե հիմա իմ մեսիջը, իմ խոսքը Մարիամի պրոֆիլի շնորհիվ կարող է հասնել Ռուսաստանի հայերին։ Ես հասկանում եմ, որ դուք ավելի ռիսկային գոտում եք, հա, որոշ իմաստով այդ Մոսկվայում ապրելով եւ այդ խմորումները քո ասած եւ բախումները հնարավոր, հա, ես իհարկե ուսամ ոչ մի բախում չի լինի եւ ոչ մի տեղ եւ մեր սահմանին եւ Մոսկվայի սրտում եւ առհասարակ եւ ուղղակի խնդրեմ բոլոր մարդկանց, որոնք մեզ նայում են, ժողովուրդ ջան, խնդրում ենք ավելի խելամիտ օգտագործեք Facebook-ը, ավելի խոհեմ եղեք, ավելի էմոցիաները ինչքան նաև նվազեցրեք, եթե ինչ որ էйֆորիկ ուրախ լուրա, ինչքան էլ էйֆորիկ է ուրախ, մի քիչ սկեպտիցիզմ միացրեք, գուցե իրականություն չի, գուցե պետք է մի հատ ճշտել մի քանի տեղից։ Եվ Մայր Հայաստանի դաջվածքով աղջիկը ցավոք չի ծեծել, կամ բարեբախտաբար կամ ցավոք ոչ մեկի չի ծեծել, չգիտեմ, իհարկե ես մի կողմի բան էլ ասեմ, ուղղակի դրոշի եւ երագույնի իհարկե անպատվումը դա օրենքի խախտում է ամեն դեպքում, եւ երբ իմանում ես, որ ինչ-որ մեկը պատժում է մյուսին դրա համար, ու այդ փառքը քեզ է հասնում, ես ամենասկզբից ես նեղվել էի, անգերծ եմ ասում, որ ինչ-որ աղջկա նման, հա, արարք վերագրում են ինձ, ասում են՝ աղջիկ իր կյանքը վտանգել է, ինչի է ինձ վերագրում։ Ես դա չգիտեմ սկզբից, fake-ա fake չի, ինչա, կասկածելի է, կասկածելի չի։ Դե պատկերացրու, ես մտնում եմ, չգիտեմ, ուրեի, ինչ-որ ընկերներով նստած էին, ես դեռ չեմ կարդացել, հա, ես թատրոնում էին սքրինշոթեր են ուղարկում, դեռ առանց իմ ֆոտոյի։ Ինձ ուղարկում են սքրինշոթեր ու ծիծաղում են, որ ազգանունը համակել, ասում են՝ «Ձյան, բայց ինչ թեմա է, բաման»։ Ու հետո որ արդեն ինձ թագեն անում այդ լուրի տակ, ծիծաղում են, բայց հետո որ ֆոտոյով ա գնում, ասում ես ինչ որ մեկը իր կյանքը վտանգել ա, ու ինձ այդ շնորհակալություն մարդիկ հայտնում, էլի ես նաև իմ ոթ էմպաթիան շատ բարձր է, էմպաթիայի զգացումով, ես այդ աղջիկը չգիտեմ գոյություն ունի թե չէ, իր փոխարեն ես նեղվում էի, որ ինքը լավ բան ա արել, հա, հայերի աչքերի մեջ լավ բան ա արել, ու այդ փառքը ինձ ա հասել։ Բայց էլի եմ ասում, պետք է 10 տեղից ճշտել։ Ցանկացած բան, մենք հիմա շատ զգայուն, շատ ռիսկային փուլում ենք գտնվում առհասարակ, եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս, եւ պետք է ավելի խելամիտ լինենք, ավելի զգուշ ու ավելի զգոն։ Անկեղծ ասած, ինձ էլ որ սկզբից ուղարկում էին, եւ մի նյութ կար, վերնագիրը այսպես էր, հայ աղջիկը 3 ադրբեջանցի ծեծել Մոսկվայում, եւ ընկերներս հումոր էին անում, թե հուսանք սա դու ես, որովհետեւ հենց այդ օրը ես Երևանից վերադարձա Մոսկվա, եւ ինքան ես այդ նամակները ստացա, ու առաջին հայացքից իրան ընդհանրեն ծիծաղով էի վերաբերվում, եւ ինքս էլ կիսվեցի, սքրինշոթը տեղադրեցի մենակ այդ վերնագրով, որովհետեւ հենց ի սկզբանե տեքստին ծանոթացրով հասկանում էի հիմարությունը, եւ ընդհանրեն հումորով գրեցի, որ անկեղծ ասած այս անգամ ես չեմ, որովհետև նույնս եմ ասում, մենք ցարապես չենք բացառում նման երևույթներ, եւ ուզում եմ այստեղ կարդալ մեր Քրիստինեի ուրեմն գրածը, որը գրել է, ոչ դա հիմարություն չէ, սա մտածված պատրաստված քայլեր են, ով է կազմակերպիչը եւ ոնց է սա արվում, այս դա է հարցը։ Այո, եւ ամբողջ այս պայքարը, հա, այս մեր համատեղ եթերի նպատակը Դիանայի հետ նույնպես սա է, որպեսզի նախ առաջինը մարդկանց խնդրենք սթափել, չշարունակել խմել անհասկանալի կերպարի կենացը, բախվել իրականության հետ ու նաև կոչ անել լրատվամիջոցներին, ինչքան էլ որ, հա, տեղադրել են ինչ են արել եւ այլն, բայց միևնույն ժամանակ
այսպես իրական դիտարկեն եւ բարդը չի հերքեն, հա, գոնե իրենք հասկանան եւ չշարունակեն հելը հյուսել եւ թողնեն մարդկանց, որպեսզի մի պահ ուշքի գան եւ շատ ավելի լավ է այս դառը ճշմարտությունը լսել, քան այն քաղցր սուտը, որը որ օրեր շարունակ ուղակի հիմարեցնում է մեր ազգին։ Ծիանա ջան, քեզանից շատ շնորհակալ եմ ժամանակի համար, կապի համար։ Ես անգամ լավ աղի թող տեսնվենք։ Ես էի ուզում ասել։ Իսկական, իրական։ Հա, մյուս անգամ իրական աղի թող քեզ հերոսացնենք եւ շնորհավորենք։ Կամ քեզ։ Շնորհակալություն։ Զգուշ եղեք եւ լավ եղեք։ Ստեսցեք։